Hello, Miss Chu. Բարի գալուստ Հայաստան, Տիկինչու, կարծես թե Հայաստանը շատ եք սիրել, ինչն է հատկապես ձեզ տպավորել մեր երկրում։ When I first come to Armenia, առաջին անգամ գալուս պատճառը WCIT 2017-ն էր, համաժողովի մասնակից հայերից գալու հրավեր ստացա, ինչ շատ դուր եկավ մանավանդ, երբ իմացա ձեր երկրի պատմությունը, շատ սիրեցին։ I loved so much. Որտեղ եք եղել մեր երկրում, տեսել եք մեր երկրի նորարական ներուժը։ I went to Tumo and I went to… Թումոյում եմ եղել, շատ երեխաների տեսա, որ այնքան նորարարական գիտելիք ունեին, շատ տպավորվեցին։ Տպավորիչ է, որ փոքրիկ երեխան կարող է ստարտ-ափ ստեղծել։ Ձեր ելույթում նշեցիք, որ սա երբևէ տեղի ունեցած լավագույն WCIT համաժողովն է լինելու։ Դրա համար բավարար ներուժ տեսել եք։ Yes, because when I Այո, երբ առաջին անգամ եկա այստեղ, շատ բան չտեսամ։ Դրանից հետո 7 անգամ եկել եմ Հայաստան։ Ես մարդկանց եմ բերել այստեղ, որ ներդրումներ անեն։ Ինձ հետ եկել է նաև WIT SA-ի տեղեկատվական տեխնոլոգիաների եւ ծառայությունների համաշխարհային դաշինքի իմ թիմակիցները։ Անցյալ տարի շատ մարդու բերեցի տարբեր երկրներից։ Ես Հայաստանը զգում եմ իմ սրտում։ Այն WIT SA-ի համար երկրորդ տուն եմ համարում։ Կարելի է ենթադրել, որ WCIT-ից հետո նոր ներդրումների հնարավորություն կլինի։ Yes, because you have a lots of talent. Այո, որովհետև դուք շատ տաղանդավոր եք, հատկապես նորարարական տեխնոլոգիաների ոլորտում։ Փոքր երեխաներն այստեղ շախմատ են խաղում, ստեղծում են ստարտափներ։ Սա ստիպում է երեխային մտածել, մտածելը շատ կարևոր է։ Եթե նրանք ցանկանում են մտածել, ամեն ինչ շատ ավելի լավ կլինի։ Նրանք սովորելու ցանկություն ունեն։ Ես այստեղ ապագա եմ տեսնում։ Փոքր երկիր եք, բայց ցանկանում եք աշխատել ու շատ տաղանդավոր եք։ Դուք այնքան մարդասեր եք, այնքան գեղեցիկ մշակույթ ունեք, իսկապես վայելում եմ։ Անցած տարվա հեղափոխությունից մի քանի օր անց այստեղ էի։ Այնքան շատ մարդկանց եմ հանդիպել ու պատմել ձեր մասին։ Գուցե դրանից հետո դուք էլ ինչ-որ նոր ստարտափեր ստեղծեք Հայաստանում։ Yes, and we Այո, արդեն աշխատում եմ այդ ուղղությամբ։ Գործընկեր ունեմ, շատ քննարկումներ ենք ունենում։ Ագրարային համալսարանի հետ պատրաստվում ենք այստեղ հիմնել ագարակներ, կիրառել նորարարություններ։ Տեղեկատվական տեխնոլոգիաների եւ ծառայությունների համաշխարհային դաշինքը WCIT-ի հիմնադիրն է։ Ինչպես է կընտրում համաժողովի երկրները։ Հայաստան ձեր այցերը որևէ դեր ունեցել են այդ հարցում։ 2014-ին որոշվեց տեղեկատվական տեխնոլոգիաների այս համագումարն անցկացնել ամեն տարի։ Մինչև այդ այն 2 տարին մեկ էր անցկացվում։ Հայաստան ու Ֆրանսիան էին հայտ ներկայացրել, նրանք որոշեցին Հայաստանում անցկացնել 2017-ին։ Ես ասացի, ոչ, Հայաստանը դեռ պատրաստ չէ։ Մարդիկ նույնիսկ չգիտեն, թե որտեղ է Հայաստանը։ Have you heard much? Ավելի շատ Թավշյա հեղափոխությունից հետո իմացաք Հայաստանի մասին։ Yes, change a lot. Այո, դրանից հետո շատ բան փոխվեց, իսկապես շատ է փոխվել։ Մարդիկ այնքան երջանիկ են եւ ցանկանում են արարել, մի բան անել։ Եթե փոխում եք ձեր մտքերի ընթացքը, ամեն ինչի հասնել հնարավոր է։ Դուք ասացիք, որ 21 երկրում խոսել եք Հայաստանի մասին։ Հետաքրքիր է, ինչ եք հատկապես պատմել նրանց։ Գուցե մեր ստարտափերի կամ հեղափոխության մասին եք պատմել։ Ինչ գիտեք Հայաստանի նորարարական կյանքի մասին։ Հայերը բոլորը շատ տաղանդավոր են, շատ խելացի եւ մեծ պատմություն ու շատ լավ մշակույթ ունեն։ Do you think that Ինչ եք կարծում, հնարավոր է հայկական տաղանդն ու ստարտափերն էլ արտահանել։ Yes. Yes. Այո, հենց այդ ուղությամբ ենք հիմա աշխատում, որ հասկանանք, թե ինչպես աշխատել Հայաստանի հետ։ Ուզում ենք հասկանալ, թե ինչպես կարող ենք մեկտեղել ստեղծագործ միտքն ու ծրագրավորումը ու մատակարարել աշխարհին։ Maybe I may seem very romantic and Գուցե շատ լավատես թվամ, բայց Հայաստանը տեսնում եք որպես ապագայի փոքրիկ սիլիկոնյան հովիտ։ Մենք այդքան ներուժ կունենանք։ Այո, դուք դա կանեք, տեղեկատվական տեխնոլոգիաների եւ ծառայությունների համաշխարհային դաշինքը կօգնի հասնել դրան։ Your alliance represents Ձեր դաշինքը ներկայացնում է համաշխարհային տեխնոլոգիական կազմակերպությունների 90%-ը։ Հայկական կազմակերպություններ ձեր ցանկում կան կամ երբևէ կլինեն։ Իհարկե, մեր կազմակերպությունը վերաբերում է ամբողջ աշխարհին, մենք հավատում ենք բոլորին։ Եվ եւս մեկ հարց. Ինչպես եք ընկալում համաժողովի մեր կարգախոսը՝ ապակենտրոնացման ուժը։ Okay, the power of centralization means you can Ապակենտրոնացման ուժը նշանակում է, որ դուք կարող եք լինել ցանկացած տեղ, բայց լինել ստեղծարար, աշխատող ու խելացի։ Պետք չէ գնալ սիլիկոնյան հովիտ սիլիկոնյան հովտում լինելու համար, դա կարող է նաև այստեղ լինել կամ ցանկացած այլ տեղում։ Կրթելն ու ապակենտրոնացման ուժը կարող են ամենուր լինել, այնպես որ Հայաստանը փայլուն միտք ունի։ Շնորհակալ եմ։ Ձեզ առաջարկում եմ այստեղ շրջայց անել ու տաղավարներում տեսնել մեր նորարարական մտքի արդյունքները։ Շատ հետաքրքիրներ եկան։ When I came here last year,
Անցյալ տարի այստեղ ցանկացա հանդիպել ձեր նախագահի հետ եւ աջակցություն առաջարկեցի WCIT-ին եւ ես նրան առաջարկեցի ամեն առավոտ հայկական չիր ուտել։ Ես նաեւ հայկական ժամացույց եմ կրում։ Every morning I wear Armenian watch. Oh, that's great. Հրաշալի է։ Հույս ունեմ, որ վայելում եք Հայաստանը նաեւ այս օրերին։ Ես սիրում եմ Հայաստանը։